نه خلوریت باری ریکو باری تسا میرکو میک یرکو هارسی اندرادار نیم هتو آرتن بولوره گیتن اونه گنالو Նախ ես ամբող ժամանակա հատվածում այն ինչ որ մենք վերլուծաբաններ, փորձագետներ, քաղաքական գործիչներ ասում էին առնչված այս կեղծ խաղաղության օրակարգի հետ երեք տեսակ Ադրբեջանի նախագահ ինչպիսի հայտարարություն արել լսել եք, չէ՞ տեսել եք, որ մինչև սահմանադրությունը չփոխվի, Հայաստանի Հանրապետության խաղաղություն չի լինելու։ Միևնույն ժամանակ նաև փորձելով խոսել ԵԱԿ-ի չգոյության մասին կամ գոյության մասին, բայց Հայաստանի հետ միասին պայմանավորվելու, դադարեցնելու ԵԱԿ խմբի աշխատանքները։ Հիմա ես չեմ ուզում երկար բարակ վերլուծություններ անել, ինձնից ավելի լավ վերլուծություն անողներ կան և կլինեն։ Զարմանքս միայն այն է, որ այս մարդիկ տևապես խապելով հասցրել են այստեղ և հիմա էլ սա էլ են խապելու նորից, փորձելու են ինչ-որ ձևով շրջանցել, անատամ հայտարություններ անելով, փորձելով ցույց տալ, որ ինչ-որ կերպով արձագանքում են, որպեսզի շատ ծանր չգա իրենց վրա։ Շատ հստակ է, որ այս գործընթացները ադրբեջանական կողմից տեղի են ունենում ոչ թե բանակցություններով, այլ թելադրանքներով, հրամայականներով և պարտադրանքներով ու հարկադրանքներով։ Այն ինչ տեղի է ունեցել Տավուշում, դա զուտ շոշապելի արտահայտությունը մնացած բոլոր շերտերում ու ոլորտներում տեղի ունենալիք իրադարձությունների։ Մարդը չի ասել, չէ՞, լավ կլիներ, կարծում եմ, ասելը պետք է փոխի։ Ուզում եք խաղաղություն, սահմանադրությունը կփոխեք, ուրիշ ինչ նախապայմաններ են պետք։ Հիմա սրան ով է ինչպես արձագանքել, անատամ, ոչ մի բան չասով, միգուցե նաև ներքին պայմանավորվածություն ունեցով։ Եվ այս բոլոր ժամանակներում հենց սրա մասին են ահազանգել մարդիկ, որ բավականը դու քո պարզապես աթոռը պահելու պատճառով անընդհատ հանձնես, անընդհատ զիջես, անընդհատ գտնվես հրամանի ներքո, և այն էլ թշնամական կողմից հրամանի ներքո։ Եվ հետևաբար էլ ավելի հրատապը դառնում ժամ առած այս մարդկանց հեռացումը, ուրիշ ճանապարհ մենք չունենք, չեն թողել ոչ մի այլ ճանապարհ։